եթե մի քիչ շատ խորանանք, ուշադրություն դարձնենք, մեր լեզվամտածողության մեջ մենք շատ-շատ վատ բացասական երևույթներ կապում ենք շների հետ։ Շան հոտ ա գալիս, շատ ենք օգտագործում, չգիտեմ, շան լափ լցրեցին վրան, շան հաչոցը կտրեց, չգիտեմ, շան ձագ, չգիտես ինչի բնության մեջ բոլոր կենդանիների ձագերը ունեն իրենց լավ ածականներ են, հա, ինչ որ մեկին բնութագրելու համար կարող է ինչ որ կենդան, չգիտեմ, առյուծի ձագը դա ինչ որ շատ փառահեղ ածական է, հա, բայց շան ձագը ինքը վատ է։ Այսինքն մեր մոտ ի սկզբանե է դրված այդ հարցը, որ ինչքան բացասական բան կա, շան հետ է, ու հիմա ստացվել է այնպես, որ մենք փողոցներում ունենք հազարավոր շներ, ու այդ երեխան անընդհատ լսելով դա դուրս է գալիս փողոց, հանդիպում է այն շներին, որի հետ կապում են աշխարհի ամենաանհասկանալի ու վատ երևույթները։